Խաչաուրս մունիցիպալիտետի ատիսաբավշո բաղշի աղմզրդելովիտի պրոցեսի գանեղթտա ախալիցիդան մունիցիպալիտետիս մաշտաբիտ գիտել ոտխերի աբիլդիրեպուլի բաղիշավիտա եկսպուլատացիաշի։ Երգես Սալիբարույս Հատի աղսազրդելի իրից խեպա։ Կամ գեղովիս ինպորմացիիտ, որի ատես տեկուսմեծելս խելվաչավորիս մունցիպալիտեջի խուտի սաբավշու բաղիս կախսնադագգմիլի մատշորիս մախինջա ուրսադա մաճախլիս խեղովաշի։ Հեմունդի տանխեմի գամոգոպիլի գուակտա գիտե ոտխ բաղսը ապիրեմ պրեկոնստրուկսիս չատարեմաս, միտորով չեմ թավար միզաս սարմուատգես չենի մումուալի թավովիս, բավշովիս անգստա գանատրեմա։